Եթե մեկը աշխատանք է փնտրում եւ մի հայտարարությամբ գնում է մի մեծ ընկերություն ղեկավար պաշտոն ստանձնելու համար, ուր է գնում այդ մարդը եւ եթե հետը մի թղթապանակ է տանում, ինչ է լինում այդ թղթապանակի մեջ։ Երևի գնում է կադրերի բաժին, չէ՞։ Եւ թղթապանակի մեջ լինում է իր կենսագրությունը, իր դիպլոմը, կրթությունը, նախկին աշխատանքը, ինչ է արել, ինչ հաջողությունների է հասել, ինչ է ընտրությունը։ Ընտրությունը դա ուղղակի շատ պարզ լեզվով ասած, քաղաքական ուժերի առաջնորդները դիմում են պատասխանատվություն պաշտոն ստանձնելու համար։ Ում են դիմում, այս պարագայում կադրային այդ բաժինը ժողովուրդն է։ 5 տարով լիազորություն են ուզում երկիրը առաջնորդելու համար։ Դուք եք որոշում։ Հիմա ես միանգամից փորձում եմ հասկանալ, այս իշխանությունը ինչ թղթապանակով է գալիս ժողովրդին դիմելու համար։ Ինչ է ասում։ Կրթություն չունեն։ Իրենք իրենց ասենց ինքնահռչակ տգետ են հայտարարել եւ հենց իրենց առաջնորդը բոլոր մյուսներին ուսապարկ է հայտարարել։ Հիմա ուրիշ ինչ հաջողություններ ունեն։ Տարածքային կորուստներ, հազարավոր զոհեր, վիրավորներ եւ Հայաստանի ինքնիշխան տարածքից օկուպացված մի մեծ կտոր։